Այսօրվա մեր բուժառուն դիմել է մեզ հետանցքի շրջանից հավերի կապակցությամբ։ Նա եկել է Ռուսաստանի Դաշնությունից, այնտեղի քաղաքացի է և ստացել է բուժումներ, մոտ 3 տարի ստացել է մեդիկամենտոս տարբեր բուժումներ, դեղորայքներ, մոմիկների և քսուկների տեսքով։ Գալով այստեղ արդեն ծավերը էլ ավելի ասրացել, վերջի 1 ամիսը գանգատները էլ ավելի արտահայտվել, դեֆեկացիայի ժամանակ, այսինքն զուգարան գնալու ժամանակ ծավերը էլ ավելի արտահայտվում և դիտում է նաև այս դեպքում արյան հետքեր։ Դեֆեկացիայի ժամանակ եւ նրանից հետո նաեւ ցավերը պահպանվում է մոտավորապես 15 րոպե, իսկ վերջի 3 օրը նշվում է, որ արդեն մոտ 3-4 ժամ է։ Մենք պլանավորում ենք կատարենք ճաքի հատում վիրաբուժական միջամտությամբ։ Այժմ մենք գտնվում ենք վիրահատարանի վիրասրահում, պլանավորում ենք կատարենք բուժառուին ճաքի հատում մասնակի սֆինկտերոտոմիայով։ Պացիենտը կմնա հիվանդանոցում 1-2 օր ստացիոնար բուժման, որից հետո կգտնվի ամբուլատոր հսկողության տակ, կատարվելու է հետ վիրահատական վերքերի մշակումներ, պացիենտը լինելու է տանը, շաբաթական մի անգամ գտնվելու է մեր հսկողության տակ ամբուլատոր պայմաններում։ Հետ վիրահատական շրջանում պացիենտը կունենա թույլ ցավեր, որի կապակցությամբ կնշանակվում է արդեն ցավազրկողներ։